Bye. Թուրքիայի շինված ուժերը նոյեմբերի 19-ից 20-ի գիշերը ավիահարվածներ են հասցրել Իրաքի եւ Սիրիայի հյուսիսային քրդաբնակ շրջանների ուղիամբ։ Թուրքիայի պաշտպանության նախարարությունը ճանksուր կոչվող ռազմական գործողությանը տվել է հատուցման ժամախորագիտ։ Չնայած Թուրքիան տևական ժամանակ հայտարարում էր ռազմական օրգորցողության մասին, սակայն թուրքական մամուլն ու փորձագիտական շրջանները նշում են, որ Անկարան արագացրել է ռազմական գործողությունները դրանից մոտ մեկ շաբաթ առաջ Ստամբուլի Իստիկլալ Պողոտայում հնչած պայթյունների Սետո, ֆրանսե տևանքով զոհվել է 6 քաղաքացի, 81-ը վիրավորվել է։ Տեղի ունեցած այդ միջադեպը պաշտոնական թուրքիան ահաբեկչական գործողություն էր որակել եւ կատարվացի պատասխանատու համարել քրդական աշխատավորական կուսակցությունը՝ PKK-ին։ Չնայած քրդական այդ կարոչը շտապել է երկել բոլոր մեգադրանքները եւ ցավացել պայթյունի կապակցությամբ։ Միևնույն է Թուրքիան PKK-ի ուղությամբ ավիարհրածների է դիմել։ Դեռ նոեմբերի 15-ին Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աคารը սպառնացել էր Ստամբուլում տեղի ունեցած պայթյունը անհետevանկ չթողնել, իսկ ներքին գործերի նախարար Սուլեյման Սոյլուի պնդմամբ այն կազմակերպվել է դեռևս Հուլուսի 27-ից Սիրիայում տեղակայված PKK-ի քարտական շրջանակների կողմից։ Վերադառնալով թուրքական զինվաճույճերի ռազմական գործողություներին, Մամլուն տեսանյութեր են տարածվել, թե ինչպես է Թուրքիի նախագահը հարձակ Նատիրոմ Ինդոնեզիա կատարած աջի ավարտից հետո Մերզի իշխանական մամուլը հիշեցրել թե է թե ինչպես էր Էրդողանը սփռնացել քրդական զինվաճարժանակերին գիշերվա ժամին Հังկարτζակի հarczակմապբ Այս նոր գործողությունները ակտիվ քնարկումներ են առաջ բերել Թուրքիայում Մերսինի Համասանի միջազգային հարաբերությունների պրոֆեսոր Քան Կութլու Աթաչը խոսել է որ հarczակման կարևորության մասին պնդելով որ այն պետք է դիտարկել ոչ միայն այսպես ասած հակաաբեկչական պայքարի, այլև միջազգային եւ տարածաշրջանային իրողությունների համատեքստում նա նկատում է որ թուրքական օրգորцоղությունները աշխարհակաղակական տարբեր ուժերի համար մի անգամից մի քանի ուղեր ծեն բառունակում նախև առաջ աթաճը կարծում է որավի հարվածները անակնկալ չէին մոսկվայի համար համարելով որ ամենայն հավանականությամբ թուրքական կողմը դրան համակարքել է ռուսական կողմի հետ պրոֆեսորի գնահատմամբ հարցակման հիմնական հասցեատերը հավաքական արևմուտքն է միացյալ նահանգներն ու նատոն Դրանով Թուրքիան ասում է, որ իմ ազգային անվտանգությունը կարևոր գիծ է, եւ եթե չեք ուզում օկնել ինձ այդ հարցերում, ապա ես ինքնուրույն կլուծեմ այդ խնդիրները, ասել է աթաչը։ Նա վստահ է, որ Ավիա հարվածները վերաբերում են ոչ նաթոյն միանալ ցանկացող երկրներին, որով նրանք կհասկանան, թե թուրքական կողմը որքան զգայուն է նրա ձևակերպում հակաօպեկչական խնդիրում։ Բնականաբար նա ակնարկում է Շվեդիայի եւ Ֆինլանդիայի նորը նաթոյի շարքեր միանալու հարցում թուրքական կողմը ունի դերավես մեծ հարաբերում են հենց Թուրքիայի ահաբեկչական համարվող PKK-ին, YPG-ին եւ այլ կարոչների։ Անկարան պնդում է, որ եվրոպական այդ երկրները հայտարարեն, որ այդ կարոչները իրենց համար նույնպես ահաբեկչական են, հետեւաբար մերժել։ Այդ մասին խոսել է նաև Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը նոեմբերի 17-ին Իրաքի եւ Սիրիայի շրջաններ հարցակումից առաջ, որի ժամանակ Ֆինլանդիայից եւ Շվեդից Վերոնուշալ թեմայի առնչությամբ ստանձնած պարտավորությունների կատարում է պանջել։ պա Օրինակ Ֆինլանդիան Ռուսաստանի հետ 1340 կիլոմետրանոց սահման ունի, ու եթե նա դառնա ՆԱՏՕ-ի անդամ եւ դիցուկ հարցակման ենթարկվի Մոսկվայի կոգմից, ապա մենք կպարտավորվենք պաշտպանել ու նրան սահմանները։ Հիմա մենք ենք ցանկանում նրանցից երաշխիքներ ստանալ մեծ հուզող խնդիրների հարցում ասելեակարը Պաշտոնական տեղեկությունների համաձայն, Ֆերոնուշալ երկու պետությունների ՆԱՏՕ-ի անդամակցության հարցն է քնարկվել նաև Էրդոգան-Ջո Բայդեն հանդիպման ժամանակ նոյեմբերի 15-ից 16-ը Ինդոնեզիայում կայացած G20-ի գագաթնաժողովի շրջանակում։ Միացյալ Նահանգների նախագահը բարձր է գնատել Թուրքիայի դերն այդ հարցում, ինչպես նաև շնորհակալություն է հայտնել Թուրքական կողմին Սև Ծովով ծորենի միջազգ խնացքի իրականացնելու համար։ Իդեպ Ուկրաինական ծորենի արտահանումը միջազգային շուկաներ դեկտե some Ինչպես նշել է Էրդողանը, մեծ 20-յակի գագաթնաժողովի շրջանակներում տված մամուլի հասուլիսին, Թուրքիայի Ջանկերի շնորհիվ միջև այսօր 11 միլիոն տոննա ծորեն է արտահանվել Արտակին շուկա, որի էական մասը բաժին է հասել Զարգացող պետություններին։ Լրագրողների հարցին պատասխան Էրդողանը դրականի համարել նաև F16 կործանիչների ձերբերման հարցum ամերիկյան կողմի հետ տարվող բանակցությունները։ Էրդողանի խոսքերով այդ ազդակները ստացվել են ինչպես նախագահ Բայդենի հետ հանդիպման, այնպես սեպտեմբերին նյու յորքի կատարած այս շրջանակներում որի ժամանակ նա հանդիպել էր հանրապետական կոնգրեսակաների հետ